հայտարարի եկաք ներեցի մեր մեր հայտարարը էս էր մեր պայմանը նույնն է մնում, հա։ Իրանք մեզի գրավորը թուղթ կտան, որ մի 15 օրվա մեջ է, երբ էս հարցին լուծում տան, որ մենք իմանանք շարունակականը լինելու է թե չէ։ Եթե 15 օր հետո մենք հանկարծ զգանք, որ պատասխան չկա, էս ակցիան ավելի ահավոր է լինելու։ Բայց ինքը վերադառնում եք աշխատանքի և գրավոր դիմում եք ներկայացնելու։ Մենք ներկայացնում ենք իրանք, իրանք մեզի, որ 15 օր հետո մոտավորապես մեր հարցը լուծելու են։ Այս պատասխան մեզի մյուս տարվա բյուջեն չէ, մենք մինչև մյուս տարի ինչը ոնց ենք ապրելու։ Հա, դե հիմա չէ, թող ուրեմն բերեն այդ երկու ամիսը պարգևա վճարներ բաժանեն մարդկանց, իրանք կարան երկու օրում որոշում։ Հա, երկու օրում կարան։ Դե ներեք, էլի 1000 ներողություն երեք։ Մի հատ ասի, հիմա ինչ որոշեցիք։ Որոշումը սենց էր ունեմս, մենք որոշեցինք, որ դուրս գանք աշխատանքի։ Հա, մեր ժողովրդի համար մեր երեխեք ունենք, հիվանդներ ունենք 1000 ու մի տեսակի, մենք չենք կարող անտեսել, մենք դիմացել ասել ենք սկզբից, որ չենք անտեսում, մենք աշխատելու ենք, ժողովուրդ ջան։ Ու հիմա պահը է նա, որ գրավոր դիմումով կներկայացնենք մենք, որ մեր պահանջների համար, իրանք էլ մեզի կտան ժամանակ, այդ ընթացքում կորոշվի, եթե հանգարց լինի այտենց բացասականի անցկումից, էսի ակցիան կշարունակվի, բայց հիմա մենք դուրս ենք գալիս աշխատանքի։ Ձեզանից էլ, այո, ձեզանից շատ շնորհակալ ենք, եթե հանգարց 15 օրվա ընթացքում չլինի, մենք ձեզ հետ կկապնվենք։ 15 օրվա մեջ շոշափելի արդյունք եք սպասում, եթե չլինի կվերս հա, սայլը տեղի չարժվի, իրանց խոսակցությունը, մեր խոսակցականը տեղ ասնի իրանց։ 15 օրվա ընթացքում սպասում եք, որ աշխատանք։ Որ իրանք մեզի խոստանան, այո, խոստանան, որ աշխատավարձը լինելու է բարձրացում։ Այդքան բան։ Ձեզ անչատ շնորհակալ եմ, մենք էլ թույլ տվեք գնանք մեր։ Դե արդեն դե մենք չենք միլիոններ չենք ուզում, բնականան անենցա, որ չենք կարա շատ ուզենք, պիտի վերանայվի, իրանք մեզի կասեն։ Ձեզ անձը շատ շնորհակալ ենք ու թույլ տվեք մենք արդեն վերադառնանք մեր բունին աշխատանքին։